Ուրեմն, երբ որ հոս Թավշյա հեղափոխությունն է եղավ, ասես հոս նկատի առնենք, որ ես, այսինքն Հայաստանի politics-ին աչափ դեղյակ չէի, որտեղ կյանքից մեծամասնությունը դուրս եղած էի։ Բայց ադի ասելով, այսինքն ժողովուրդը, երբ որ Թավշյա հեղափոխությունն է եղավ, ժողովուրդը ոտքի է լավ, որովհետև արդեն հոգնած էր եւ իրենց գարձիկով գար կոռուպցիա, corruption։ Եվ քանի որ ժողովուրդը լիդեր կտավ վարչապետ Նիկոլ Փաշինյանի մեջ, ելավ եւ հավատաց, որ ասմարտը գրնա մեր հարցերը լուծել։ Ատոն համար ժողովուրդը իջավ ճամփաները։ Եվ մեթոդը այնպես եղավ, որ պահանջեցին, որ կառավարություն հրաժարականը տա եւ ամբողջովին փոփոխություն ստեղծել պարլամենտին մեջ, որովհետեւ նոր մարտիկ դրվին, հինը ամբողջովին հանվի եւ նոր մարտիկ իրենց նոր հասկացողությամբ եւ ավելի անգերց եւ հայերեն հայերենասեր զգացումներով ստեղծեն նոր համակարգներ Հայաստանի մեջ։ Միևնույն ժամանակ, հիմա եթե մտածես, որ ինչպես հեղափոխությունը գրնալա, հեղափոխությունը երկու մասի բաժանված է։ Մեկ մասը գա, որ հինը ինչպես կհանես։ Երկրորդ մասը գա, որ ինչպես նորը գուկա։ Okay։ Ասենք թե հինը հանեց, հինը հանելու համար ընդհանրապես ժողովուրդը ուժ կփանեցի, բայց ոչ այսինքն խաղաղասեր, խաղաղ ձևով ուժ կփանեցնե, բայց ճամպանգիչն է, չի գործի չեր տար, ասենք թե, եւ ասենք երբեմն հոս եղավ, որ ճամպաները կոծեցին եւ այլը, ուժ ադ ձևով, ադ անգյունեն ուժ կգործածեն, որպեսի հինը ելը։ Հինը երբ որ հրաժարական գուտա, նորի բարակային ամբողջովին ուրիշ դժվարություն ունիս, որ ինչպես ընել, որ բարապություն չմնա կառավարության մեջ, նոր իշխանությունը որ գուկա, ինչպես ընդրես մարտիկդ, եթե քո ընդրած մարտիկդ ադ բոլորներուն մեջ, որ իրենք պիտի աշխատին, ադ նույնեն չեն հասկանար, չեն գնար քեզի օգտակարելու։ Հիմա հոս երկու բան գա, որ նպատակդ լավ է, ուզես որավոր պամանել եւ այլ, ադի շատ լավ է, ասենք թե հայրենասեր ես, անձնասեր ես, անանցական կմտածես, որ ուզես որ ժողովուրդը օգտվի, ասի նպատակի, ասի շատ աղոր է։ Բայց միան նպատակը չի փաբեր, որովհետեւ թեր նպատակը քեզի միան ուղղություն գտա, օքեյ, ես աս ուղղությամբ պիտի գալեմ։ Բայց թեր ճամփարը, ճամփան պիտի գդրես տուն գամած կամած, չէ՞, այդ դիստանսը, այդ ճանապարհը պիտի անցնես, մինչև որ հասնես արդյունքին։ Իսկ այդ արդյունքը գդրելու համար պետք է գիտնաս ինչպես խաղը խաղալ։ Այսինքն բարձ օրինակ դամ, ասենք թե տուն հայրենասեր ես եւ ուզես որ երթալ ֆուտբոլի մեջ, դաս ադ գոլ դնել Հայաստանի համար, բայց ֆուտբոլ խաղալ չես գիտեր, չես գնար արդյունք տալ, պետք է նաև գիտնաս գործը ինչպես է, այսին պրոֆեսիոնալ մոդեցում ունենաս տուն կու գործի մեջ։ Աս երկու մասերը կան, անշուշտ չեմ ուզեր խոսիլ հիմա ներկա իրավիճակին մեջ Հայաստանի, թե ինչպես է, հաջող է, հաջող չէ, կգարձեմ, որ թիմը, որ եկավ, բարի նպատակով են, իսկ արդյունքի տեսակետեն կգարձեմ, որ կամաց-կամաց կսորվին, եւ հավատք ունիմ, որ արդյունքները պիտի գան ապագային։ Այսպեսով